Բարև ձեզ։ Նրանք, ովքեր հետևում են Շանթի ծրագրային փոփոխություններին, անշուշտ նկատած կլինեն, թե հայկական աշխարհ արտահայտությունը ինչ հաճախականությամբ է հնչում մեր եթերում։ Շանթի այս նախաձեռնությունը արդեն մի տարի է, ինչ փնտրում է իր տեղը մեր լսարանի պատկերացումներում։ Եթերային քայլերը այսպիսով բերել են նախաձեռնության նոր հանգրվանին։ Այսօրվանից Շանթի եթերում մեկնարկում է հայկական աշխարհ վերտարությամբ ծրագիրը, որի առաջին թողարկումը կնվիրենք հենց հայկական աշխարհ գաղափարին և այդ գաղափարի տակ ենթադրվող իրականությանը։ Իրականություն տերմինն այստեղ հատուկ եմ օգտագործում, հաշվի առնելով այն հորետեսներին, ովքեր հայկական աշխարհ նախաձեռնությունը երբեմն ասոցացնում են վիրտուալ իրականության հետ։ Այսօր, չխորանալով նրբերանգների մեջ, պարզապես հետևեք մեր աշխատանքին և հետևությունները թողեք ապագային։ Մինչ այդ հարկ է նշել, որ այս ծրագիրը ներառելու է քննարկումների բավականին լայն շրջանակ։ Մեզ հետաքրում են բոլոր այն խնդիրներն ու թեմաները, որոնք հուզում են հայերին, անկախ նրանց բնակության վայրից։ Արբանյակային հեռարձակումն այսօր մեզ տալիս է այդ հնարավորությունը։ Եվ այսպես, Անդրանիկ քննարկումը հայկական աշխարհ ծրագրում։ Այսօրվա քննարկմանը կմասնակցեն Մոսկվայի և Լոս Անջելեսի իմ գործընկերները։ Նրանց հյուրերին կներկայացնենք քիչ հետո, իսկ Երևանյան տաղավարում իմ հյուրերն են։ Արթուր Եզեկյանը, Շանթ հեռուստաընկերության նախագահ։ Բարի երեկո։ Ռայֆ Իրիկյանը, Վիվացել MTS ընկերության գլխավոր գործադիր տնօրեն։ Բարի երեկո, պարոն Իրիկյան, և Արսեն Ղազարյանը, գործարարների ու արդյունաբերողների միության նախագահ։ Բարի երեկո, պարոն Ղազարյան։ Հիմա ես առաջարկում եմ ներկայացնել նաև մեր հյուրերին Մոսկվայում և Լոս Անջելեսում, սկսենք Մոսկվայից։ Վահե, դու եթերում ես։ Հանդվեր, այսօր մենք մոսկովյան տաղավարում հյուրընկալել ենք Ռուսաստանի բանկերի ասոցիացիայի նախագահ Գարեգին Թոսունյանին։ Բարև ձեզ, պարոն Թոսունյան։ Բարև ձեզ։ Անցնենք Լոս Անջելես։ Բարի երեկո, պարոն։ Բարի երեկո, Նախ եւ առաջ թույլ տվեք շնորհավորել թերևս բոլորիս այս հաղորդաշարի մեկնարկի կապակցությամբ։ Ես հավատում եմ, որ այն կլինի ոչ պակաս հետաքրքիր, կան մյուս համահայկական հաղորդաշարեր, օրինակ թաքնված տաղանդը, եւ թաքնված տաղանդ բառերը պատահական չեմ ընտրում, քանի որ հավատում եմ, որ հենց ձեր նշած այն հիմնական կարգախոսի, հիմնական գաղափարի շրջանակներում թույլ կտա ավելի լավ դրսևորել մեր թաքնված տաղանդները, համազգային թաքնված տաղանդները ավելի լայն ասպարեզ դուրս գալ։ Այնուամենայնիվ շտապում եմ ևս ներկայացնել մեր այսօրվա մասնակիցներին զրույցի ձախից աջ, ուրեմն այսօր Լոս Անջելեսի ստուդիայում են պարոն Արմեն Ջանյանը, հայ-ամերիկյան առևտրի պալատի հիմնադիր և պատվավոր նախագահ, իրավաբան, ինչպես նաև պարոն Վահե Կարապետյանը, գործարար։ Խնդրեմ։ Շնորհակալություն Արմեն, մենք ողջունում ենք հյուրերին Լոս Անջելեսի տաղավարում, ինչպես նաև Մոսկվայում, և հիմա վերադառնանք Երևան և անցնենք գործի, ինչպես ասում են։ Հարգելի պարոններ, ես առաջարկում եմ նախ լսել վարչապետին, այս առիթով նա կարելի է ուղերձ համարել վարչապետի խոսքը նվիրված հայկական աշխարհ գաղափարին, ու կնդրենք լսենք վարչապետին և անցնենք նոր մեր աշխատանքին։ Համեցեք։ Հարգելի հեռուստադիտողներ, առաջահերթին ուզում եմ ողջունել Շանթ հեռուստաընկերության նոր նախաձեռնությունը սկսել հաղորդաշար նվիրված հայկական աշխարհին։ Հայկական աշխարհ հասկացությունը շրջանառության մեջ դնելով, մենք նպատակ ունեինք ստեղծել միջավայր, որը նպաստելու է հայ ազգի ներուժի արդիականացմանը։ Հայկական աշխարհ գաղափարի հիմքում ընկած է հայ ազգը որպես միասնական կենդանի օրգանիզմ, բարդ օրգանիզմ, իր առանձնահատկություններով, իր անցած ուղիով, իր միասնական ապագայով, իր մշակույթաբանությամբ, իր լեզվով և իր կրոնով։ Հայ ազգի ներուժի արդիականությունը 21-րդ դարում տալիս է մեզ համար բացառիկ նոր հնարավորություն։ Եթե դիտարկենք համաշխարհային պատմությունը որպես ազգերի մրցակցության պատմություն,
ապա կտեսնենք, որ մեր ազգը հազարամյակների ընթացքում ձևավորել է այնպիսի հատկանիշներ, որոնք 21-րդ դարում ապահովելու են մեզ համար բարգավաճում, որոնք հանդիսանում են մեր հարաբերական առավելությունները։ Առաջի հերթին ես ի նկատի ունեմ հոգևոր մշակութային արժեքները, ձգտումը դեպի կրթություն, դեպի գիտելիք, դեպի նորարարություն, դեպի ձեռներեցություն, ստեղծագործ միտք։ Այս ամենը բնորոշ է եղել հազարամյակների ընթացքում մեր ժողովրդին։ 21-րդ դարը ունի այն առանձնահատկությունը, որ ազգերի մրցակցությունը տեղափոխվել է ինտելեկտուալ դաշտ։ Այսօր ազգերը մրցում են միմյանց հետ նոր գիտելիքների ստեղծման ոլորտում։ Առաջադեմ զարգացած են համարվում այն ազգերը, որոնք ունեն մեծ ինտելեկտուալ գիտական ներուժ, որոնց հասարակությունը կազմակերպված է գիտելիքահեն տնտեսության վրա։ Եվ ունենալով այսպիսի առանձնահատկություններ, բնականաբար մենք պարտավոր ենք մեր ազգի ներուժը արդիականացնել, հաշվի առնելով հենց 21-րդ դարի առանձնահատկությունները։ Այդ առումով, դիտարկելով մեր ազգը որպես միասնական օրգանիզմ, որը սփռված է աշխարհով մեկ, մենք տեսնում ենք, որ ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս մեր ազգի կարողությունները բազմապատկել այդ տեխնոլոգիաները օգտագործելու շնորհիվ։ Մենք այսօր առավել քան երբևիցե գիտակցում ենք մեր միասնականության ուժը։ Եվ անհրաժեշտություն կա, որպեսզի մենք ձևավորենք նոր ենթակառուցվածքներ, նոր միջավայր, որը հնարավորություն է տալիս այդ միասնական ներուժը օգտագործել հենց ազգային խնդիրները լուծելու ուղղությամբ։ Այդ տեսակետից համոզված եմ, որ Շանթ հեռուստաընկերության այս նոր նախագիծը հնարավորություն է տալու մեզ միասին քննարկել նոր գաղափարներ, թե ինչ նոր կառույցների շնորհիվ է, որ մենք կարողանալու ենք մեր այդ հայկական աշխարհում մեր ազգի ներուժը բազմապատկել։ Մի քանի այդպիսի նախաձեռնություններ արդեն իրականություն են։ Մասնավորապես Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ մենք ձևավորել ենք լույս հիմնադրամ, որը նպատակ ունի տաղանդաշատ հայ երիտասարդներին հնարավորություն ընձեռնել, որպեսզի նրանք ստանան աշխարհի լավագույն համասարաններում կրթություն։ Երկրորդը, մենք ձևավորել ենք մրցունակության ազգային խորհուրդ, որը պետություն մասնավոր համագործակցության լավագույն դրսևորումն է, քանի որ կառավարման խորհրդում ներգրաված են հանրաճանաչ հաջողության հասած մեր հայ ազգի գործընկերները, որոնք ներկայացնում են նաև Սփյուռքը։ Ազգային մրցունակության խորհրդի նպատակն է բացահայտել այնպիսի ծրագրեր և իրականացնել այնպիսի ծրագրեր, որոնք հենց նպաստելու են հայկական աշխարհի ձևավորմանը։ Մենք արդեն իսկ ընդունել ենք օրենք համահայկական բանկի ստեղծման մասին, և այս տարի բանկը կսկսի իր գործունեությունը, որի նպատակը նույնն է՝ բացահայտել համահայկական ներուժը։ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ ձևավորվել է Սփյուռքի նախարարությունը։ Առաջի անգամ մենք պետականորեն նպատակ ունենք ձևավորել